Սեսեր պակլի, էս չլինի սիրահարվել ես։ Ախրես լիտոքոլ 17-18-ին անեները չսիրահարվել։ Ես բոլոր սալիքները իրանով եմ սոսնձել։ Ու ծանկացած նա վարպետի ուշքը իրա համար գնումա։ Սենսեյ, բավոր ինքը տենց հեշտ ա կպնում։ Կարող ա իրա լուսամուտները ուրիշի համարել են կիսաբաց։ Սենց որ տվել եմ, ֆունդամենտդ կխախտվի է, հարթաչապը ճանաչի։ Մեր հարաբերությունները ամուր են, հուսալի ու ընդմիշտ, որտև լիտոքոլ 17-18-ը երբեք չի դավաճանում ոչ քեզ, ոչ էլ իր որակին։ Ծնողներն են շատ կարգին իտալացիները։ Լիտոքոլ 17-18 բարձր որակ, խնայած ժամանակ։ Սերը լիտոքոլ 17-18-ի պես բանա, որ կպավ էլ վերջ։